Ինչ նայած ես պետք։ Հետո ինֆրատուրի պակաս է։ Բարև ձեզ։ Տիկին Մարտիրոսյան, ձեզ ներկայացրեցին որպես բաժնի պետ։ Ես ուզում եմ իմանալ, հա, դուք ինչ եք աշխատում այստեղ։ Ես այստեղ չեմ աշխատում։ Բա ինչ եք անում։ Ես բաժնի պետ եմ, չգիտեմ։ Բա ինչ եք անում այստեղ։ Խնդրում եմ անջատել, ես հիմա քաղաքացի եկել եմ թղթեր հավաքել։ Ինչ թղթեր։ Թղթեր, իմ թղթերը։ Որ թղթերը։ Ձեր անձնական թղթերն ինչի են այստեղ։ Խնդրում եմ այդ անջատել մի հատ, հա, իմ այսպես համաձայնություն չկա, որ միացրել ես։ Ոնց իմ անձնական թղթերն ա, փոխարինել է պարտականությունները դրված ինձ վրա, դու շատ լավ տեղյակ ես այդ ժամանակ, մնացել եմ, այստեղ եկել եմ, վերցնում եմ, ինչ ա, չի կարելի։ Ես այս սենյակից եկել եմ իմ թղթերը հավաքելու։ Կարելի է։ Իսկ ավագանու նիստերի մասնակցությունը ձեր, ավագանու նիստերի մասնակցությունը Ես ազատ քաղաքացի եմ, կարող եմ ներկա լինել և տեղեկանալ, ինչ ա կատարում։ Լավ, այսպես ասեմ, մանկապարտեզներից, մի քանի մանկապարտեզներից բողոքներ ունենք, որ ձեզ ներկայացրել են որպես բաժնի պետ և դուք հրահանգներ եք տալիս մանկապարտեզների տնօրեններին։ Դու որտեղից ինչ ասեկոսներ ես լսել, հիմնավորված, խնդրում եմ, արի, ես բաժնի պետ չեմ և նման հարցերի քեզ պատասխան չեմ կարող տալ։ Եթե բաժնի պետ, բաժնի պետ չեմ, հիմա իմ արձակուրդ հանգստյան ժամն է, մտել եմ իմ թղթերը հավաքել, պիտի գայ թույլատրություն վերցնել։ Ո՞վ է փոխարինում ձեզ 8-րդ մանկապարտեզում։ Ո՞վ կարող է ինձ փոխարինել, երբ որ ես այնտեղ տնօրեն եմ։ Բա ասեցին տնօրեն չի, դաստիարակն է, ավագ դաստիարակն է փոխարինում։ Ճշտի, ոչ, Ես ճշտել եմ այնտեղից, նոր եմ եկել ձեզ մոտ։ Ես չգիտեմ ինչ ես ճշտել, ես այնտեղ տնօրեն եմ և հիմա արձակուրդում եմ։ Դուք արձակուրդում եք, որոշումը կարող եք տեսնել։ Աշխատակազմից գնա վերցրու, ես հիմա աշխատանքի մեջ չեմ, որ գնամ այդ թղթերը բերեմ ցույց տամ։ Ես հիմա արձակուրդում եմ։ Ձեր արձակուրդը ե՞րբ անցատրված։ Ես աշխատանքի մեջ չեմ, որ աշխատանքային հարցեր։ Ձեր արձակուրդը ե՞րբ անցատրված։ Ինչի՞ պիտի քեզ ասեմ, եթե քեզ պետք է, գնա հետաքրքրիր, իմացի, հունվարի 9-ից։ Ինչպես բոլոր տնօրեններին։ Հունվարի 9-ից դուք արձակուրդում եք եղել, բայց դեկտեմբերի 1-ից դուք քաղաքապետարանում եք եղել։ Ներելի, ես կարող եմ շատ տեղերում լինեմ։ Այդ ի՞նչ ա նշանակում։ Բա ոնց եք, բա եթե դուք քաղաքապետարանում եք ամբողջ օրը, մանկապարտեզը ոնց եք բացի թողնում ճակում։ Հիմա արձակուրդ ա, եկել եմ ստեղ, խանգարում եմ ինչ-որ մեկին իմ թղթերը հավաքել։ Դեկտեմբեր ամսին էլ էր։ Չի, ես աշխատում եմ իմ Դեկտեմբեր ամսին էլ էր արձակուրդ մանկապարտեզի։ Ոչ, պարտականություններ էր վերապահված ինձ, ես այստեղ կատարում էի զուգահեռաբար։ Կոնկրետ ինձ մանկապարտեզից մի քանի մանկապարտեզի տնօրեններ նշել են, որ ձեզ բերել են ու ինձ ասել են, ձեզ բերել են ու ներկայացրել են որպես բաժնի պետ և դուք սկսել եք հրահանգներ տալ։ Ես չեմ հավատում քո խոսքերին։ Դա ձեր իրավունքն է, կուզեք հավատացեք, կուզեք մի հավատալ, չհավատալ։ Դա էլ իմ իրավունքն է։ Հա, դուք ամսի 9-ից արձակուրդում եք, հա, և մինչև ե՞րբ եք ստեղ լինելու։ Ես այստեղ կարող եմ չլինել, կարող եմ լինել, ես որտեղ ուզեմ, այնտեղ կարող եմ լինել։ Կարող եմ հիմա իջնել հրապարակ, պիտի ասես ինչ ես հրապարակում կանգնած։ Չէ, ուղղակի որպես տնօրեն նաև պիտի մանկապարտեզում էլ լինեք։ Հարգելիս, այո, մանկապարտեզում ես հիմա արձակուրդի մեջ եմ։ Իսկ մարդ որ լինում է իր արձակուրդի մեջ, կարող է Ֆրանսիայում էլ լինել։ Դեկտեմբեր ամսից դուք ստեղ եք եղել, դեկտեմբերի 1-ից։ Այդ ժամանակ ես իմ արձակուրդի ժամանակ առավել ևս քեզ հետ չունեմ խոսելիություն, տեսություն։ Լավ, հիմա ես կփորձեմ, տեսնեմ ձեր արձակուրդը երբ է վերջանում ու ինչ լիազորությունները։ Հա, իսկ ինչի՞ է ձեր անուն ազգանունը ստեղ փակցրած։ Իմ անուն ազգանունը փակցրած է, խանգարում ա մեկին։ Այդ ժամանակ Ուրեմն աշխատակից պարտականություններ էի կատարում, Ահա, բա ինչ է, վերապահված էր, մարդիկ չիմանային ում հետ է խոսում։ Գրած է բաժնի պետ, մշակույթի և սպորտի բաժնի պետ, առաջին դռան վրա գրած է, առաջին դռան վրա գրած է բաժնի պետ, հետո ներսը գրած է ձեր անուն ազգանունը։ Դու շատ կներես, գրած է բաժնի պետ, որ դու հիմա սուտ ես խոսում։ Առաջին դռան վրա, առաջին դռան վրա։ Առաջին դռան վրա ինչ ա գրված, գրված է, իրա բաժնի պետը նստած անտեղ, որ ստեղ անուն ազգանունը գրված ժամի բան ա։ Եկեք, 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 եկեք։ Դու ինքը գնա ու նայ։ Ես նայում եմ։ Դու ստախոս լրագրող ես, ես քեզ ընդհանրապես դրա համար չեմ հարգում, այստեղ գրված է բաժնի պետ։ Առաջին դռան վրա։ Բա որտեղ բաժնի պետը այնտեղ նստած է, գրված է բաժնի պետ։ Բաժնի պետը որտեղ է նստած։ Առաջին դռան վրա։